անտարբեր մի եղեք, մի թողեք, որ ձեր փոխարեն որոշեն, թե դուք ինչ պետք է անեք և ոնց պետք է կարգավորեք ձեր կյանքը։ Մարտի 12-ին պարտադիր կուտակային կենսաթոշակային համակարգի դեմ պայքարող դեմ նախաձեռնությունը Սլավոնական համալսարանի բակում մեծ դասամիջոցին բաց հանդիպում անցկացրեց ուսանողների հետ։ Սա միտված է իրազեկելու ուսանողությանը, տվյալ այս դեպքի համար նաև ամսի 22-ին հրավիրել մեր հավաքերթին։ Ուսանողությունը բավականին քանակի կար, շատ ուրախալ են ու ռեկտորները բավական հետաքրքրված այս հարցով։ Բուհի բակում էր նաև ռեկտոր Արմեն Դարփինյանը, որը ողջունելով դեմ նախաձեռնության անդամներին խորհուրդ տվեց կենտրոնանալ օրենքի տեխնիկական փաստարկման վրա։ Բոլորը հետաքրքրված են, բոլորը իսկապես նախաձեռնող են, ճիշտ է, որ երիտասարդները իրենց ապագայի մասին մտածում են, ճիշտ է, որ դուք ձեր տեսակետները հայտնում եք, ես կարծում եմ, որ հայտնելու համար ունեք բոլոր հնարավորությունները, ամենայն դեպս ազատ շրջելու, ազատ ցուցադրելու ձեր պաստառները և նաև բացատրական աշխատանքներ տանելու։ Ես ընդամենը մի բան եմ ձեզանից խնդրում, որպես հասակով և փորձով ավելի մեծ, ընդամենը փարատեք այն համոզմունքը, որ այս շարժումը երկրի ապագայի նկատմամբ թերահավատություն է նշանակում, փարատեք և կենտրոնացեք ձեր արգումենտներում օրենքի կիրառմանը վերաբերվող կետերի վրա, այլ ոչ թե օրենքի որպես գաղափարախոսություն վրա, որտեղ օրենքը որպես այդպիսին նպատակաուղված է դեպի ապագա, մի խոսքով, երկրի ապագայի նկատմամբ պատասխանատվություն ստանձնեք, այդ մասով դուք իդեմս ինձ, իդեմս իմ համախոհների կունենաք ձեր ուրեմն աջակիցներին և երկրպագուներին։ Սլավոնական համալսարանի 4-րդ կուրսի ուսանող Սուսան Մելիքյանը դեմ է պարտադիր կուտակային կենսաթոշակային համակարգի ներդրմանը և ողջունում է դեմ-ի ուսանողների հետ հանդիպման նախաձեռնությունը։ Իրազեկումը իհարկե կարևոր է, որովհետև շատ ուսանողներ չեն գիտակցում ու չեն հասկանում ինչ է կատարվում ու պետք է իրազեկվեն ու մասնակցեն ակտիվ քաղաքացիական կյանքին։ Իսկ թե ինչի եմ դեմ կոնկրետ այս օրենքին, որովհետև առաջին հերթին ոչ ոք չի երաշխավորում, որ մի օր այդ վերծված գումարը, պարտադիր կերպով վերծված գումարը մեզ վերադարձելու է։ Եվ երկրորդը, ես չեմ գտնում, որ մենք ունենք համապատասխան աշխատավարձներ, որոնցից կարելի է 5% վերցնել։ Ու ինձ թվում է, այս օրենքը տեղին կներ ավելի զարգացած երկրներում, բայց հաստատ ոչ Հայաստանի պայմաններում։ Համալսարանի ուսանող Գեորգի Արաբյանը, որը սովորում և միաժամանակ աշխատում է, հակառակը կողմ է կենսաթոշակային նոր համակարգին։ Նույն գումարը էլի մեզ է վերադառնալու երևի։ Բուհի առջև հավաքվածների շարքում կային նաև դասախոսներ, որոնք թեև չցանկացան ներկայանալ, սակայն համաձայնեցին իրենց կարծիքը հայտնել օրենքի և դեմ նախաձեռնության ակցիայի մասին։ Ինձ չի վերաբերվում դա, բայց հետաքրքիր է, այս միտինգին ինչ կխոսվի, ինչ կասվի։ Ամեն մարդ, որի աշխատած գումարը իրենից կվերցնեն, պիտի դեմ լինի։ Իհարկե ավելի գլոբալ հարցերի մասին այստեղ խոսքը լինում, ոչ մեկը հավատ չունի, որ այդ փողերը իրեն կվերադարձվեն, բայց շարժում է գնում է, սա մի հոգու ասելով չի լինի, բնականաբար այս շարժումը շատ բնական է, որ պիտի լիներ, շատ բնական է, որ պիտի լիներ, ցանկանում որ հաջողություն ունենա։ Դեմ նախաձեռնությունը ուսանողների հետ հանդիպում կազմակերպել էր նաև փետրվարի 20-ին Հայաստանի պետական ճարտարագիտական համալսարանի բակում։ Նախաձեռնության անդամ Արտաշես Արաբաջյանը ՍիվիլՆեթի հետ զրույցում նշեց, որ այս հանդիպումները շարունակական են լինելու։ Հունվարի 1-ից ուժի մեջ մտած կուտակային կենսաթոշակների մասին նոր օրենքի համաձայն 1974 թվականից հետո ծնված քաղաքացիների աշխատավարձերից պարտադիր կենսաթոշակային պահումներ են արվելու, որոնք կուտակվելու են կենսաթոշակային ֆոնդում։ Ֆոնդի գումարները տնօրինելու են ֆոնդի կառավարիչները։ Սահմանադրական դատարանը հունվարի 24-ին որոշում էր ընդունել մինչև մարտի 28-ը կասեցնել կուտակային կենսաթոշակների մասին օրենքի այն դրույթների կիրառումը, որոնք աշխատավարձից պարտադիր պահումներ են նախատեսում։ Կենտրոնական բանկը և մի քանի այլ պետական գերատեսչություններ սահմանադրական դատարանի որոշմանը հակառակ հայտարարություններ էին արել պարտադիր պահումների վերաբերյալ։